Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունը փառավորվի ով Աստծո ժողովուրդ, որ կրկին մեզի հավաքելա իր սուրբ պատգամը մեզ փոխանցի անարժաններից բերանով։ Այսօր շատ կարևոր լուրջ թեմայի մասին պիտի խոսի Սուրբ Օգին ձեզ, որ շատ ամիսներ առաջ առել էի, բայց հրաման չկար քարոզելու։ Ուրեմն այսօրվա թեման է ճշմարտությունը ծախու առ առնենք ու ոչ մի բանով չծախենք։ Ճշմարտությունը Աստծո անարատ խոսքն է, Հիսուսի խոսքն է, Աստվածաշնչի մեջ գրված մարմնի հոգու սրբությանը վերաբերվող բոլոր խոսքերն են, օրենքներն ու կանոնները, միայն պատվիրանները չէ, որ ոմանց սատանան խաբել է։ Ասում այս օրենքները, կանոնները, դատաստանները, կա դատաստանի օրենք, որ պիտի ճիշտ դատես, անաչար լինես, կա բարկության դեմ օրենք, վերջը, բոլորդ գիտեք, հին ուխտում և նոր ուխտում գրված, Ղևտացիս օրինացիս գրքերում գրված, մարգարեությունների մեջ գրված, այ ասում օրենքն ու մարգարեության կատարումը, եթե դիմացինից սիրես քո անձիպես, ամեն։ Ուրեմն բոլոր մարգարեությունները պիտի կատարվի, կատարվելուց առաջ պիտի սիրենք, նրան գանձիպես փնտրենք, ինչպես առակած երկրորդ գլխում ա գրում։ Գիշեր ու ցերեկ մեր ուրախությունը պիտի լինի նրա անթերցանությունը, բայց ցավոք սրտի այդպես չի։ Դրա համար էլ ճշմարտությունը ամեն սնոտի կուրքերի հետ փոխվում կամ վաճառվում ա։ Ուրեմն գրենք գամարները, հավելիցից գրեցեք։ Ճշմարտությունը ծախու առնենք ու ոչ մի բանով չծախենք։ Առակած 23-ի 23 համարն ա ադիկա խոսում։ Առակած 23-23 Առակած 4-րդ գլուխ 13 խոսք։ Առակած 13-րդ գլուխ 14 խոսք։ Մատթեոս 4-րդ գլուխ 3-4 խոսք։ Փորձության ժամանակ նույնը Հիսուս ասեց, որ Աստծո ամեն մի խոսքով ապրում ա մարդ։ Նա մեր կյանքն ա, իսկ սատանան գալիս ա մեր կյանքը խլելու։ Երկրորդ օրինացիս 32-ի 46-47 Հեսու 1-ի 5-9 և առաջի Պետրոս 2-2 որ ճշմարտությունը Աստծո խոսքը անարատ կաթի տեղ ա դնում։ Եվ ասում է, այդ անարատ կաթը պիտի մեզանից անբաժան լինի, դրանով ապրենք, դրանով շնչենք, դա մեր անբաժան մասը լինի, ինչպես առակած գրքում շատ տեղեր գրված ա, ճակատիտ ճակատանոց լինի, մեջկիտ զարդը լինի պարանոցիտ, մանյակներ լինեն։ Բայց էլ քննեք, ատենցա, եթե տենց լիներ, ուր գնայիք գրքի քարոշչության հետ կլինեիք, կամ պտի կարդայիք, կամ պտի քարոզեիք, կամ պտի վկայիք, կամ էլ աղոթեիք, բայց առաջնային այսօրվանից բերեք դնենք աղոթենք, նոր քարոզենք, վկայենք կամ ընթերցանություն անենք տիրոջ խոսքեր, ամեն, որտեղ սատանան միշտ ուզում ա աղոթքը հետին պլան գցի, քննեք, որտև աղոտն է հոգևոր հրետանին ոտքի հանում, որտև աղոտն է իր դիվային ծրագրերը քանդում, անգամ իմ կյանքում մղվում ա շատ դեպքերում գրքի քան աղոտքի, բայց այսօրվանից ուխտ եմ արել, որ ավելի շատ գնա աղոտ քան գիրք, աղոտքը որ լինի գրքի ճանապարհը բաց կլինի, աղոտքը որ լինի պաշտամունքները չի խափանվի, աղոտքը, որ աղոթես կբացվի պաշտամունքի ճանապարհը, որ աղոթես կբացվի գրքի ճանապարհը, աղոթի սրանց համար, սա ուժերը կուտակվում ա հենց տե, որ քեզ պաշտամունքից ու գրքից կտրի, ուրեմն դու ի՞նչ պիտի անես, որ աղոթես բաց մնա քո պաշտամունք գալու ճանապարհը, և աղոթես, որ գրքիդ կյանքը շատանա, ո՞վ ա աղոթում սրա համար, ով աղոթում ա կստանա, եթե իրա ճանապարհը ուղիղա։ Բայց դուք եղածն էլ չեք ուզում պահեք, ապա քչացնում եք, ասում եք շատ ա,
Այդ հինգը գլուխը, որ կարդում ենք, դա չափից ավել է, բայց ես ձեզի կասեմ ոչ թե հինգը գլուխ, օրը 150 գլուխն էլ շատ չի, 120 գլուխ կարդացել եմ ճգնարաններում անլուս ժամանակները, որ անգամ էլեկտրաէներգիա չկար, առավոտ լուս անում էր, կարդում եմ մինչև մութն ընկելը, ու ես եթե 120 գլխին մոտ մարգարեություններով, սաղմոստերով և ավետարաններով չէի կարում հասցնի, անգիր առած սաղմոստերն էի կրկնում, որ 150 գլուխ կամ 130-140 գլուխը հասներ իր ավարտին։ Բայց էլ քննեք դուք ինչքան եք կարդում, 1-2 գլուխ։ Դրա համար էլ ձեր միջի ջուրը նեխելա, գորտի ճայժների է վերածվել։ Այդ նույն անարատ ջուրը նեխեց, ապականվավ շերեպուկներով լեսվեցավ, բայց նույն անարատ ջուրը ձեր մեջ պիտի շատանա, անարատ ջրի աղբյուր դառնա և ավիտենական կյանքի համար բխի։ Ուրեմն, ուշադիր եղեք, սիրելի ասր ժողովուրդ, Սատանան մեծ կաշառակեր է, նա ամեն բան կուզի անի, որ ձեզնից խլի ձեր ավիտենական կյանքը, ամեն։ Իս Սուրբ գիրքը շատ համարներում պապացուցում է, օրինացիս համարը 32-ը, առակած գիրքը, որ ասոխոսքը մեր կյանքն է, մեկ բառ անգամ, նույնը Մաթեոսի փորձության ժամանակ ընթերցենք, Հիսուսն ասե, որ գրված է, ոչ թե հացով կապրի մարդ, ապա ասո բերանից ելած ամեն մի խոսքով, եթե ամեն մի խոսքով դու ապրում ես, որը քո կյանքն է, ճշմարտությունը քո կյանքն է, որ 119 սաղմոսում ասում է գիշեր ու ցերեկ քո ճշմարտությունը քո խոսքը իմ ուրախությունն ու մտածությունս էր, դրա համար իմ բոլոր ուսուցիչներես ավելի հանճարեղ եղա, բայց ձեր մտածությունը ինչն է, սիրելի քույրեր եղբայրներ, կոֆեի ժամերը, յուր գնալը, բանանապերսին գրեմ, որ լավ մարմինս սնեմ, լավ յուրասիրեմ, սա ճշմարտությունը չի, չեմ ասում մի յուրասիրեք, բայց եթե դուք ձեր ներսի բանոքին չեք յուրասիրեք, որևից է բանում, կգրակ յուրին էլ չի յուրասիրեք, դու յուրին յուրասիրում եք ձեր փառքի համար, եթե ամենաթանկագին հույրը քո սենյակում սովից մեռնում ա, ձեն չես, ականջը չես տալիս նրա ձայնին, ում նա պետք քո փառքի համար սրան նրան յուրասիրելը, գնա մի հատ կարևոր հույր ունես տունը, որ արդեն մեռնում ա սովից, նրա պետքերը հոգա, նորածին մանուկի պետքերը նորածնի մայրը ամենաառաջնայինը պտի հոգա, նոր եթե ժամանակ կունենաս, ուրիշ հյուրերին յուրասիրի, չեմ ասում էդի պետ չի, բայց որենի չես արե, ու կրկնում ես անընդհատ, ուրեմն դու չխապվես, թե մարմնավոր հյուրասիրությամբ երկին կմտնես, Հիսուս Քրիստոսին լավ կերակրելով, սնելով կսրբանաս, և դու երկնքի քաղաքացի կդառնաս, ամեն, որտև առանց խաղաղության ու սրբության մեկը Տերը չի տեսնի, ուրեմն ճշմարտությունը Աստծո խոսքն է, ճշմարտությունը պիտի շատ մտնի քո մեջ, և որևից է բանո պիտի չփոխարինի դրան, որևից է բան դրա հետ պիտի չփոխարինես, նա ընդունես ու ճշմարիտ խոսքը զանցանես, հասկացաք, բայց նաև իշքան կաշարտներ ատվես Սատանան ու խապել հովիվներին, փողերով ափոխե, փող կստանաս, եթե անարատը լսել ես, չընդունես, փառք կստանաս, քարոզի չես, հովիվ եմ կարգելու, մենակ այդ կարենի քարոզները չլսես էլ, դրան մի լսի, պաշտուն ես ստանալու, այս սաղս ուրեմն կորանք այդ 1-2 սուրբ քարոզիչները մնացին, այո Տերն ասել է, որ բազում են կանչվածները, շատ քիչ կլինեն անարատ սրբություն քարոզողները, ամեն, եթե դու հրաժարվես ճշմարտությունից, պաշտոն կստանաս եկեղեցում, հիմա դու քննում ես պաշտոնը, թե անարատությունը, դե ավատն ավատքը էլի, դե ավետարանն ավետարանայ, մի քիչ մը որ ծրենք, ի՞նչ պտի լա,
Քիչմ է որ ծրես, Սուրբ Օքին քեզանից կծրվի։ Եվ դևերը քեզ կմոտիկանան, դևերը քեզի կգերեն, ու քեզի կտանեն ինես մեծ փղծությունների մեջ, եւ այդ քիչ խմորը սաղ կխմորի քեզ, որտեվ Տերը կերան այդ փոքր մեղքից, որ քեզ ա փոքր թվում, բայց կապդ խզել ես, Սուրբ Օքու զորությունն էլ քեզանից հեռացել ա։ Իսկ եթե Սուրբ Օքու զորությունը հեռացել ա, ես դևերը ուրախանալով քո գիրտն են գալու։ Ասելու են այ հիմար, ես ոնց խապնվար, իշ կապ ունի լարդ, հոսանք բերող լարը հինգ տեղից են կտրե, մեծ մկրատով են կտրե, թե փոքր կարևորը համոզեցինք, որ դու խավրեցար քո ընտանիքով, հիմա տես ինչ ենք անելու քու գլուխը։ Եմ նա այդ բոլորի համար կոգտագործի կրոնավոր առաջնորդների, մարմնավոր առազատների, անգամ հեթանոսների, որ կարողանա քեզ մեկ մեղքի մեջ կցելով զորությունը քեզնից հեռացնի, ճշմարտությունը փոխի որևիցե դիրքով, քո միջոցով համոզի քեզ ու դու փոխես, գնաս փող զիջման, չգնաք որևէ փող զիջման, որևէ մեղքի հանդեպ, սատանան ինչ պաշտոն, ֆինանս, փառք, առաջարկի, որ եսի տալիս եմ քե մենակ մեղ գործի, չգնակ դրան, հիշեք են Սուրբի պատմությունը, եսի ասեմ ու ոնքն է ասենք առաջ, նա ամեն ինչ կանի, որ ուղիղով քե մեղքի մեջ գցի, եթե ուղիղով չի կարում, գորե համոզելով, եթե մեծ մեղքով չի կարողանում, գորե այն փոքրից սկսի, փոքրով էլ եթե տարավ զորությունդ, Տերը կերանա, իշ կապ ունի, նրա համար մեծ ու փոքր մեղքեր չկա Քրիստոսի, կապդ կտրվավ, զորությունը հեռանում ա, իսկ որ զորությունն ու լույսը հեռացավ, ով ա գալիս քեզույ, դևերը։ Հիշեք մեկ սուրբ ասում ա, ճգնակյաց կյանքով, իրա ճգնարանում, գիշեր ու ցերեկ աղոթքով, գրքի աղոթքի կյանքով պարապում էր, բայց չար ասում ա, ամեն գիշեր գալիս ու հարցակում էր իրա վրա։ Ինքը վերջը գոտե մարտելու ժամանակ ասում է, մեկ օր խոսած դև է Սուրբի հետ, ասել էր, մեկ մեղք եմ առաջարկում, էդի գործի ու հավետ կերանամ քեզանից, բայց սա ստի հայրն ա, չհավատակ, որ մեղք գործողից դև է հեռանա, թե ոնց ա լինում, համաձայնում ասում, դե կարելի ա մի թափ մեղանչել, հոստով անվել, վերջ, երևի օգնում է այդ հալածանքներից ու գնում ա փող զիջման, անօրենի հետ արդեն պայմանավորվում ա։ Ասում ա առաջարկի, ինչ մեղք ես առաջարկում, ասում ա կամ պիտի մարդը սպանես, կամ պիտի շնություն անես, կամ պիտի հարբես, է, ասում մարդ ոնց ստանամ էտ սպանեմ, էտի մեղքա, մեծ մեղքա, շնությունը բացարձակ մեղքա, որ էտի չեմ անի, դե խմելը մի թափ կարելի ա, ելնում ա եղած բաներ ունի, վաճառում ա, գնում ա քաղաք, մտնում ա պանդոկ, լավ խմում ա, մեկ անգամ ա խմում, խմելուց հետո, որ լավ ա խմում, նայում ա մեկ կնոջ, սիրահարվում ա վրեն, դևը արդեն գործում ա, ես կնոջ հետ գնում ա այդ շնության մեղքի մեջ անկնում, այրը գալիս տեսնում ա, խփում այրին էլ ա սպանում, եվ իշ կատարվավ, ուշադիր նայեք, փոքր մեղք չկա, պրոստը փոքր մեղքը դուր ա բացում մեծ մեղքերի, փոքր մկրատով են կտրե քո կապը, թե մեծ մկրատով, կարևորը որ կտրեց մետեղից, զորությունը կգնա և քո ես մնացած մետաղալարը հարուր հազարավոր տեղերից կկտրի, որ էլ երբեք չկարաս վերանորոք ես ամեն։ Դրա համար էլ սիրելի Աստուծո ժողովուրդ, ճշմարտությունը ծախ ու առեք և ոչ մի բանի հետ մի ծախեք, մի փոխեք, Պիլատոսին ասեցին, եթե դրան ազատ արձակես, կայսրի հետ խնդիր ես ունենալու, դե ընդե ճշմարտությունն ա, ընդե կայսրն ա, ընդեից ա սնվում որովայնս կայսրից, ընդեից եմ ես պատիվներս, փառքերս, պաշտոնս ստանում, ինչ անեմ ախարեսել ճշմարիտա, ոնց խաչել տամ, է ասավ,
կորչի ճշմարտություն ամեն, ես չեմ ասում ամեն, Պիլատոսն ասավ, սավ կորչի ճշմարտությունը, փորս տեղը մնա, գործս, պաշտոնս, պարքս, դիրքս, գահս, խաչել դրան։ Հիմա սիրելի ասը ժողովուրդ, դու լսում եք ձեր քարոզիչներից ավելի ճիշտ, ավելի սուրբ, ավելի վարդապետապես ուղիղ քարոզ, ձեր ներսն աշխարը քարուքան դա լինում, դու խղճահարվում ես, որ 20-30 տարի սուտ ես քարոզե, սուտ վարդապետության ետևի ես վազե, ու մեղը կաղնել ասուրբ գրքով կետարկետ բացատրումը և սուրբ հոգու միջոցով, որ դու մոլորված ես եղե։ Ճանապարհ կա, որ քո աչքին ուղիղ թված է, բայց դրա վերջը մահվան դժողքի ճամփայա դարձ է։ Հիմա ասես ինչ անեմ, հովիվ եմ այստեղ, եթե Պիլատոսի նման ճշմարտության կողքին կագնեմ, արդարացնեմ, եպիսկոպոսս կզրկի ֆինանսից, պաշտոնից, սուրտ հաղորդությունից, որ ձեզ խապել են դրանցով, և ես կզրկվեմ ամեն ինչից, այո, բայց կունենաս ճշմարիտ Աստուն, որ նա կարա մեկ օրվա մեջ դրանից լավ բաներ շնորհիքե մաքրությամբ և արդարությամբ, քիչ օրհնությամբ, ոչ թե շատ ըզովքով։ Դրա համար էլ այսօր կան շատ քարոզիչներ, սիրելի ասո ժողովուրդ, որ լսում են իրաց ներսի հոգին, իրենց ասում ա, որ սա է ճշմարիտը, որը անարատ գրքով ա, կետ առ կետ, բայց նրանց մեջ շահամոլության ոգի կա, կրոնի ոգի, որ նրանց խափում ա, և խափելով նրանց պահում ա դժող տարող եկեղեցու մեջ, Բաբելոնի պորնիկի խմբի մեջ, որոնք գրանցվել են, ֆինանսավորվում են ներից ու Եվրոպայից և Ամերիկայից, ամեն։ Բայց իսկական եկեղեցին, որ անարատն ա քարոզվում, ֆինանսավորումը երկնքի ասո գառնուկների կողմից, ամեն։ Այդ ձկան բերանից Պետրոսը ինչ կգտնի, կհոգա եկեղեցու և իր պետքերը, ամեն։ Սա է ճշմարիտ եկեղեցու, ճշմարիտ եկեղեցու ֆինանսավորման ոճը, ամեն։ Հովիվ է այդ ձե պիտի առնի իր եկամուտը և դրանով ծառայի հոտին, ամեն։ Ինչպես Պողոսը ուրիշ եկեղեցիները կողոպտեց, անոս մեթ հոշակառավ նորեկ եկեղեցիների վրա, ներդրում արավ, և Պողոսը մեկ օր հացի կարոտ չմնաց, նասավ գիտեմ շատ ունենալ, գիտեմ քիչ ունենալ, ամեն բարի կարող եմ դիմանալ ինձ զորացրող Հիսուս Քրիստոսով, ամեն։ Հիմա տեսեք, ուրեմն ձեր համար ամենաթանկ գանձը, ինչպես առակած գիրտն ասում, եթե ընթերցեմ նոր գնանք բուն թեմային, պիտի Աստծո խոսքը լինի, նրան գանձի պես փնտրես, նա քո կյանքն ա քեմավան որոգայթներից հեռու պահելու համար, փող ունեցի, բայց դագաղում պարկած, տանում են թաղելու, ում ա պետք էդի, Սողոմոնն ասեց, ունայնություն էր ունայնությամբ ամեն ինչ, այդքան կուտակեց, տարապեց, այդքան խրատներ ու առակներ գրեց, բայց վերջում դժող գնաց, մեկ կնոջ ականջը տալով, ճշմարտությունը փոխեց կնոջ սիրով և կնամոլությամբ, իշկապ ունի քո կիննա սխալ ճակատին դու, թո բոլորը հասկանան, չկա հովի համար աչառություն, կամ քո աղջիկնա մինիուբ կահակ է, ուղղվի Շուշանիկ, քե այդի վերաբերվում, դու իմ աղջիկն ես, հանդիմանեք անաչար, որպիսի դադաստանի օրը Աստված քո դատերը չէ վերաքննի ու դու անցավոր դառնաս։ Տեսեք ինչ է ասում առակած երկրորդ գլուխ, մեկից ինգ է, հենց ասո վախի թեման էլ ասի կայա, բայց ասո վախը ճշմարտության խոսքը սիրելով առաջանում։ Որդյակ իմ, եթե իմ խոսքերս ընդունես առաջուց բոլոր խոսքերը, ու իմ պատվիրանքներս
Քովդ պահես, ընդունես ու պահես, այնպես որ ականջդ իմաստությանը տաս ու սիրտդ հանճարին բանաս։ Եթե դու իմաստությունը քեզի կանչես ու քո ձայնդ հանճարին ուղես, եթե զանիկա արծաթ, ոսկի արծաթ, փողն այն ժամանակվա եղե, արծաթի պես փնտրես ու ծածուկ գանձերի պես խնդրես, այն ատեն տիրոջ վախը պիտի հասկանաս ու աստծոյ գիտությունը պիտի գտնես։ Ուրեմն նրան գանձի պես փնտրա, նրան ծածուկ արծաթի պես, ծածուկ տեղերում պահված արծաթի պես, գիշեր քունը չի տանի մինչև չգտնես այդ հարստությունը, չէ՞։ Որ միլ տակ գիշեր արթուն մնում ու փնտրում, աղոտքով հարցնում, ոնց հասնի այդ գանձերի սեփականաշնորմանը։ Կարամացեմ, շատ քչերը, դրա համար էլ հիմա շատ քիչ զորություն ա գործում, ու շատ քչերը պտի հափշտակությանը արժանանան, որոնք գիշեր ու ցերեկ արթուն տիրոշներ է սպասում։ Մենք իսկի ցերեկը չենք սպասում, գիշերը կսպասենք։ Ցերեկը տալի ենք սենք մարմնին ուտել խմելուն, հաճույքները վայրելուն, գիշերն էլ խռալով քնելուն։ Կերեր ենք, պիտի մռապ գա վրներս։ Շատակեր շներ են ասավ, կերել ու մռապել են, ամեն։ Լավ իշեք, ամենամեծ մռապը բերում ա շատակերությունը, մսակերությունը, ճարպոտ կերակուրներ ուտելը, փախեք դրանցից, դա մեղչի, մեղչի տարող ճամփա ա, հիշ կապ ունի գիրքը ինչ նպատակով դու չես կորտացել, դա մղել ա, որ դու գիրք կորտաս թմրես քնես, ուրեմն մեղ կա։ Մեղքի առաջի քայլն ա, մեղքը գիրք չկորտալն ա, բայց որ հաց ուտելը, ալկաշի պես խմել լակելը, որ կրամոլությանը տրվելով չես կարդում, իմի չէ լավ, որ շատակերությունը մեղ կա, խմելը մեղ կա, հասկանում ես, մեղքի տարող քայլն ա, եթե դու դրան տրվես ամեն օր։ Արակած 23-23, հիմա գնամ սուրբ գրային համարներով ձեզ բացատրեմ, ճշմարտությունը ծախու առ, ու զանիկա մի ծախիր, նաև իմաստությունը խրատն ու հանճարը։ Եթե դու կյանքի փորձով կամ քո հովիվը որևէ ֆինանսական արծայել է, ասում ա զոհաբերի, ինչպես Ամասիային ասավ, զոհաբերա աստված դրա քարապատիկը կտա քեզ, եւ արավ ու չտուժվեց, որ իսրայելի գունդերի համար գումար էր վճարել, ասա բա ինչ անեմ են ահագին գումարը, ասավ զոհաբերի, աստված դրա քարակին կտա քեզ։ Ուրեմն եթե քովի տված խրատը դու ամենաթան գանձի հետ չես համեմատում, որ դա սուրբ գրքով ա քեզ խրատ է, ասում ես եթե հովիս խրատն ընդունեմ փողերից, պտի զրկվեմ, կտանեն ինձանից, թող տանեն, աստված դրանի շատը կտա քեզ։ Ինչի համար եմ ինձ փողից խոսում, որտեվ այսօր շատ նվիրյալ քույրերի ու եղբայրների փողը տանում ա իրենց խաղաղությունը, փողը ուրեմն իրանց համար աստված ա, ուրեմն փողով ծախել են ճշմարտությունն ու խաղաղությունը, ամեն։ Կապ չունի դու մի դրամի, հազար դրամի, հազար դոլարի, թե 10,000 դոլարի համար ես փոխե, դե բնական ա, երևի են 10,000-ի համար զոհողը ավելի լավ վիճակ ունի, քան թե 100 դրամի համար զոհողը, բայց ի՞նչ կապ ունի, միևնույն ա, զոհել ես, պրոստե դու թանգ ես ծախե Հիսուսին, էլի շատ շահամոլ ես էլ է, շատ ա գումարը տվե քեզի, նոր վաճառել ես, 100 դրամի համար ասել ես պետք չէ, 1,000-ին պետք չէ, 10,000-ին էլ չեմ տա, բայց 10,000 դոլարով լավ կլենդա, կարելի ա կպցնել եւ Հիսուսին խաչել, հասկացաք, քննեք, դիրքա, պաշտոնա, կպել են, տարել են ձեռիցդ, զոհում ես, փոխում ես, կյանքի գնով կպայքարես, խաղաղությունդ կտաս, որ ետ բերես պաշտոնդ, սրբությունը կտաս, որ պաշտոնդ վերակագնվի,
Կոշար կտաս, որ նպաստը ստանաս, կոշար կտաս, որ հրոճիկըդ իրականից չը ծածրասնեն, թե կուզ էտ եսի միշ մեղջի, բայց մեղքի տարող ճանապարա, ուրեմն կաշարկ ամենա մեծ մեղքը գիտես երբ առաջանում, երբ դու կաշարկ ես տալիս, որ քեզ արդարացնեն ու միամիտին դատեն և սպանեն, ամեն, այդ կաշարկի ամենա մեծ մեղսալի քայլն ասիա, որ դու կաշարում ես դատավորներին, որ արդարների դատը ծռեն, և քո նման պղծվածին արդարություն շնորեն, բայց լավ իմացի, եթե երկրավոր դատավորներին կաշարում եք, երկնային դատավորը անկաշարա, այդ դատը պետի մեկը հատել, ընդեքնենվի, բանդե ոնց ես անելու, ուրեմն ավելի լավ չէ կաշարտները մերժես, արդարություն ակնես, եւ նրա դեմը կաղնես պարզ ճակատով, ամեն, ուրեմն ճշմարտությունը ծախու արեք, ով քարոզիչներ անգամ քարոշչության պարգևով մի փոխեք, սուտ հաղորդություններից, որ ձեզի կզրկեն, թող զրկեն, միևնույն է դուք անարժան եք հաղորդություն ընդունելու, եթե ճշմարտությունը քարոզելու համար ընկույդի պես ձեզի եկեղեցիներից էլ դուս կշպրտեն, երանելի եք մարգարեությունն է կատարվում, հասավ իմ անվան համար ամենից ձզվելի կլինեք, և իմ անվան համար իրեն ժողովարաններից ձեզի դուրս կձգեն, երանելի եք, բայց այն ժամանակ Քրիստոսը կգտնի ձեզ, որտեղ դու իր համար քո դիրքը, քո փառքը, քո ապականված թեկուս քեզ սիրելի ամեն ինչը Պողոսի պես կզոաբերես, բայց ճշմարտությունը գրկած, ուրախ ման կգաս, ու կիմանաս, որ այդ ճշմարտության Տերը միշտ քո հետ ա, թեկուս հայրդ մայրդ քեզ թողեն, հովիվդ ու վարսկան քարոզիչներդ, բայց Քրիստոսը չի թողի քեզ, ասա ով Իսրայել, մի վախեցի, քո պահապանը չի մրափում ու չի քնանում, Տերը իմ հետ ա, մինչև աշխարի վերջը, եթե ես նրա խոսքի համար հալածվում ու թքվում եմ, ճշմարտությունը հովիվը տալիսա ոտքի տակ, փաթաթվի ճշմարտությանը թող քեզ էլ ոտքի տակ տա, գոնե կպաշտպանես նրան, մարդիկ կտեսնեն կապաշխարեն, ամեն, իսկ դու ասում ես չէ ճշմարտությունը տերորի, հովիվ ջան, մենակ իմ դիրքը փառքը սավուղի նման գետին չգնա, չտերորվի, խնդրում եմ, հովիվ ջան, ինչ ասես կանեմ, ինչ մեղքի կգնամ, մենակ ինձ չզրկես դիրքից, պաշտոնից և հովական գործից, որտև դրանից ֆինանսավորվում է իմ տունը, դրանից օգուտ ունեմ, բա Հիսուսից ինչ ունեք, երևի բանել չունեք ու չեք էլ ստանա, իսկ Պետրոսն ասաց, ոսկի արծաթ չունեմ, ինչ որ ունեմ անքեզի կուտամ, Հիսուս ունեմ, այսօրվա շատ հովիվներ ճշմարտություն չունեն, այո իրաց ներսիդին, բայց ունեն փողեր, դիրքեր, փարքեր, բիզնեսներ, ամեն, բայց Քրիստոս չունեն, ճշմարտությունը ծախել են բիզնեսի համար, բիզնեսի մեջ կատարված ամեն հանցանքների համար, մարմնավոր որևիցե դիրքի, փարքի, փորի, փողի համար, ճշմարտությունը ծախել են, և նրա չի հետաքրքրում, որտև ինչ գին կա իրանց համար, արժեք չի կազմում, որտև արծաթը կուրացրել է նրանց աշկերը, և տարել են հոտը խառնել են Բաբելոնի պորնիկին, հոտին, որ ընտեղից մենակ լավ պորնկության վարսքեր ստանան, բա ճշմարտություն այդպես են ծախում ժողովուրդ, տեսնում եք, ու շատերը չեն հասկանում, թող Տերը ձեր մտքերը բացի երկրի վրա, որպես վերջնաբան ես խոսքին, մարդ-մարդ հարաբերության մեջ Սատանան ձեզի ինչ կարաճարկի, որ ձեզի տանման մեղքի ու մարդ աստված հարաբերության խզման, ասեք ետիս գնա Սատանա, ես հարաբերությունս կխզեմ երկրավոր ամեն ինչի հետ, բայց իմ Հիսուսի հետ մահը անգամ հարաբերությունս չի խզի, սպանի ինձ, երանելի եմ, շուտ
զինակոչման տարիներից ես հլը դեղ չլս լրացած, զինացրվում եմ, ամեն, մտնում եմ հորս բնակարանը, ինչ վատավոր, ժամկետից շուտ են զորացրում, վատա, վաղաժամ են սպանում, նահատակում են Հիսուսի համար, ցնցա, ուրախացի, որովհետև սուրբերի համար մահը ծննդյան օրվանից լավ է, որտև ծնվելով մտնում ես ադամական պղծված բնության մեջ և հոգիդ գերի է դառնում դրան, մեռնելով ազատագրվում է հոգիդ, որ պետի տիրոջ այդ սուրբ բնակարաններում ճախրի ու գիշեր ու ցերեկ անարգելք Հիսուսին երկրպագի, վատա, անհոգ Հիսուսին երկրպագի, այ եթե դու ճշմարտության համար մեռնել ուզեք, բայց եթե Տերը չի գրե, ոչ ոք չի կարա գլխիցդ մի մասը գետին քցի, խաչենել, քարկոծենել, սպանենել, քեզի հարված չի դիպչի, սպանեն հարություն կառնես Պողոսի պես, ճիշտ է, հավատացեք, նա նույնն է երեկ այսօր հավիտյան, հաջորդը, Առակայ 4-րդ գլուխ 13 խոսքը, տեսնենք ինչ է խոսում ճշմարտությունը ոչ մի բանի հետ չփոխելու մասին. Ամուր բռնե խրատը ու բնավ մի թողուր, չէ թողես ոչ մեկի համար, չէ թողես որևիցե փողի շատաստելով, չէ թողես եթե անգամ քեզ մեքենաներ ու տներ կնվիրեն, Հիսուսը դրանից ավելին կարա անի. Բայց շատերը թողել են, հաճույքի համար, կրքի համար, դիրքի համար, փառքի համար, կրոնավոր պաշտոնի համար, ֆինանսավորման համար. Բայց լավ իշեք, այդ ֆինանսավորումը, որ Դևը տալիս է, խոսքը ծռելու համար, Դևն էլ տանում է ցավերով, հիվանդություններով. Իսկ եթե Աստված է ֆինանսավորում, ասում է տիրոջ օրդություններն են, որ հարստություն կուտան, և նրա մեջ տրտմությունը չարիք չկա. Իրականում մենք ավելի հարուստ ենք, համ հոգով, համ էլ մարմնով, Հիսուսով ենք հարուստ, բայց մեր տանեկած օրհնություններին կորուստ չի լինում, ամեն։ Ամուր բրնե խրատը ու բնավ մի թողուր, զանիկա պահե, վասնզի անիկա քուք կյանքդ է, ինչը տա ճշմարտությունը, խոսքը պահելը կյանքը տա, բա սատանան ինչ է կուզա քեզնից տանի, ամեն ինչ կտա, մենակ քո կյանքը խլի քեզնից, ամեն, և մենք ինչքան անխելք պիտի լինենք, ինչ պիտի տա երկրի վրա, որ հավիտենության մեջ չկա դրանից, այո չկա շատ բաներ, բայց այդ շատ ու ավելի ճոխ բաներ կա, են ես բաներ, որ ինչ մարդու աչքը չի տեսե, ականջը չի լսե, և մարդու մտածելակերպի մեջ չի մտե, բարի բաները, զորավորը, Աստված ինք սիրողներին պատրաստ է, ու իրա սիրողնովա իր խոսքը պահողն ու կատարող է, չխափվեք աղանդավորներ, չխափվեք ասը խոսքը ծրողներ, որ դուք իրեն սիրում եք, դու իրեն սիրում եք այո կեղ սիրով, շահամոլ սիրով, բայց Աստված էտ է շահամոլ սերը, զիբիլա համարում, նրա սիրողը, նրա պատվիրանները պահելու մար կմեռնի անգամ, ահա թե ով անիկա նրան սիրողը, և հայն ու որդին կգան ու անոր մեջ կբնակվեն, 13-14 ընթերցենք, առակած ու անցնենք Մատթեոս ավետարան, իմաստունին օրենքը ճշմարտությունը խոսքը կյանքի աղբյուր է, մահվան որոգայքներից ազատ մնալու համար, իմաստուն սուրբ հոգևորի համար կյանքը, օրենքը պահելնա, եթե ասում է ատի դրոսը ետիս գնա, դա մահա ոնց ատեմ, այի նզովված, կամում ատեմ իմ օր արարած դուստրին կամ որդում, իմ եղբորն ու քրոջը ատեմ, քե պտի ատեմ, այի պղծված դև, որ իմ եղբորն ու քրոջը պղծես են ծապականել ես, ու նրա համար այնքան պիտի աղոթեմ, մինչև որ նա ազատագրվի ինպես, և ճշմարտության համար մեռնի ու ոչ մի մեղ չգործի, ամեն, ամեն, նորից եմ կարդում,
Իմաստունի համար խոսքը ճշմարտությունը կյանքի աղբյուր է մահվան որոգայթներից ազատ մնալու համար։ Ինչ, ասում եմ, դուք մանուկներ չեք, որ չարը բարուս չզանազանեք Պողոսը։ Թագավին ասում է, ծննդական կնոջ նման ցավ եմ քաշում, մինչև Քրիստոսը ձեր մեջ ձևավորվի։ Միտե դուք չեք զանազանում, որ դա կրքոտ միտք է, այլանդակ ցանկություն է, սուրբ գրային չի։ Իսկ ինչի չեք զանազանում, եթե շատ երթեր չեք զանազանում, վայ ձեզի, որ գիրք չեք կարդում, որ գիրք կարդական մենատեն ու կասա, չընդունես այդ միտքը, չէ՞ որ գրված է եղբորդ մի դատի, գրված է այդ քնոջը մի ցանկանա, գրված է սուտ մի խոսի, որերից է բանի մար, անգամ ասո փառքը պատմելու մեջ սուտ մի ասի, ամեն։ Թեկուզ էլ են դրվագներ, որ ասո փառքի համար սուտ են ասի, պիտի մենակ հոգին արթոնի, ինչպես Սամվելը, ինչպես Երեմիան, հասկանում եք։ Բայց ասելուց հետո խղճը հարվեք, վերջը սուտ է, ուստի հայրը սատանեն, ամեն։ Եթե լավ հասունանաք, հավատում եմ մինչև ասո փառքը պատմելու մեջ սուտ չեք խոսի։ Դա էդի են մժղուկներն արդեն, բծերն է, որտև ճշմարիտ աստծո զավակի շուրթերից ստություն դուրս չգա։ Հիսուսը ստություն դուրս բերել է շուրթերից, ոչ, ուրեմն անորպես պիտի քայլենք, խոսենք ու գործենք, ամեն, որ մահվան որոգայթից հեռու մնանք։ Հիսուսին սատանան հիմա տեսնենք ինչեր առաջարկեց։ Երկինի լիությունով, փառքերով, թագավորությունով, ինչ ասավ, յետիս գնա սատանա, չեմ տա հորս ճշմարտությունը, անգամ եթե աշխարհ իր գանձերով առաջարկես, ամեն։ Սատուս 8 տարին իր հոր եղբայրն ասեց, այս գանձարանը մցրեց այդ գավառա պետը հելեհերը, մցրեց այդ իրենց ազգային գանձարանը, ասավ Սունտար, այս ամենը քեզ եմ նվիրելու, եթե մնակ դու մնաս մերը, չգնաս Քրիստոսի ետևեն, որտև լավ գիտեր Քրիստոսին գնացողը, էլ իրեն չի կարա պատկանի։ Ասա ոչ, հոր եղբայր, Քրիստոսին եմ պատկանելու, ամեն, ու լացում էր հոր ողբերը։ Բալը, որ ձեզիդ ես գանձեր առաջարկեն իշխանիք, ինչպես իմ հայրն էր ասում, գույքը, թե Քրիստոս, ասում է գույքը քեզ, Քրիստոսը ինձ, գնաց վաճարքի։ Քրիստոսը թե հողամասերը, Քրիստոս նվիրատվեց հողամասերը, փառավորվի Տերը, և ամեն ինչը նվեր տվեց, վերջում էլ ինչը մնաց, կոտրեց, վառեց։ Դե ասավ տեսնեմ, ոնց ա Քրիստոսը քեզ օրհնելու, ահա տեսեք ոնց ա օրհնում, նվեր տալով, ամեն։ Եվ տանեցիքին էլ հետը նվեր տալով, որ հիմա այդ հայրս գալում մտնում ա ներս, շվարում ա։ Հասկացաք, հավատքով են քայլում, ոչ թե երևույթին նայելով, դու մնա ճշմարտության կողքին, միշտ դա ապահովա գրելույա քո կյանքը, փողի կողքին կագնողը, փառքի կողքին կագնողը վնասում ա իր կյանքը, որ դա անում ա ասո խոսքի զանցառության հաշվին։ Դևի տվածը դևն էլ կտանի, տիրոշ տվածը ոչ ոք չի կարա տանի։ Ես քեզ գլուխ կանեմ և ոչ թե ագի, դու ուրիշին պարտ կտաս ու պարտ չես առնի, սա ճիշտ է, տիրոջ նվիրյալը Սողոմոնից լավ կապրի երկրի վրա, բայց սեփական ոչինչ չի ունենա, բոլորը սուրբերի ոտքերի տակ փռած կլինի, ամեն։ Իսկ եթե Տերը մի բանը տանում է, դրանից լավն է ուզում տա, բայց կույր մենք խառվում ենք իրար, որտեղ մենք արդեն տիրոջ տվածը պաշտում ենք տիրոջից ավելին։ Եվ անմիտի պես խաղաղություններս կորցնում, դա դևն է դա ուզում։ Իսկ հավատարիմ լեցուն եղբայրը անսասան վեմի մնաման կագնում է, որքան էլ ալիքը մեծ լինի, իրար չի գալիս, ասում է նզված, այդ ալիքն իմի որ կա, վաղը պիտի չլա, վերջ ես սրան եմ հավատում, ջուրը ոնց կարա վեմին քանդի, ջուրը ցիրուցան պիտի լինի, ամեն։
Ոնց կարա Դևը Քրիստոսին քանդի։ Կարա, որ կարանար կքանդեր։ Հիմա եթե դու հիմնված ես Քրիստոսի վրա, եւ դու հավատում ես, որ երկիրի լիությունով Քրիստոսի ձեռն է, ինչ ունես դու վախելու ալու, ով իմ զավակ ասում։ Վստահի ինձի, հավատքով քայլի ու ժայռերը պիտի պատռվեն, գետեր պիտի բխեն, ծովերը պիտի պատռվեն, ճանապարհ գցվի, ջրովը գնաս քո հետ եմ, կրակովն ասես քեզ չի այրի ամեն, ես նույնն եմ երեկ այսօր ու ավիճան, բա ո՞ր է մեր հավատքը։ Հա, երբ տալիս ա, լսնում ա ոտքերի տակ, փառավորում ես, բա որ դրա 10%-ը տանում ա, հնչ ես տրտնջում այն նյութապաշտ ու կռապաշտ։ Այդ իլնում ա, տանում ա, որ դու քո վիճակը տենաս ներս աշխարհդ քարուքան դա լինում, թե ոչ։ Դու նյութն ես պաշտում, թե Քրիստոսը։ Հիշեք հլը, ոնց եք ձեր մոր որովայնից դուրս եկե։ Մերկու տկլորսկի ձեր մազերը ձերը չի էլ է, հիմա որ ունեք ձեր վրա, աճաշ չի էլ է, մերկու տկլոր շորել չեք ունեցե ճիշտա, ինչ որ տվելա տերնա տվե, ամուսին, կին, զավակներ, մեքենա, գույք, տուն, ամեն ինչ, պատիվ և պատվավոր անուն, չէ, աստվածա տվե, որ դրանցից մեկը տանում ա, ինչու եք կատաղում, որտև տերը չեր տանի, եթե դա քո համար կուրք չլիներ, հենց տանում այն բանը, որ քո համար կուրք ա, հասկացաք, ամեն, դրա համար արթնացեք, ոչ կողակիցը թո ձեր կուրքը դառնա, ոչ փորը փողը, ոչ էլ փառքը, թե չէ ինձ կտանա, եթե Իսահակի համար Աբրահամը տրտնջար, տեսեք, կարծացեք, սկի Սարային չի ասում, որտև գիտի Սարայի կռապաշտ ու տրտնջացող բնությունը, հաստատ կռիվ էր անելու, եթե Սարան իմանար։ Հավատքով գնաց ու ծարաներին ասավ, գնում ենք, Աստծուն երկրպագենք ու ետ գանք, որտև գիտեր նա կարա մոխրիցի սակարությանի, ուրա բ մեր հավատքը։ Չէ որ ավատքը կուրքերը զուաբերող գործերով պետք է կատարելության ասնի, լսեք այդ քարոզը, հավատքը կուրքերը զուաբերող գործերով կատարյալ կդառնա, կրակները կսրբաստեն, կուրքերը կվառեն, սրբություն կշնորեն, ամեն, ամեն։ Հիմա տեսեք, թո Տեր իրականից հասկացնի, որ կամ պիտի մահը ընտրես, կամ կուրքերը, որտև կուրքերը չզուաբերողը Հիսուս Քրիստոսին ա զոհաբերում։ Հիմա տեսնենք Մատթեոս ավետարանի Հիսուսի փորձությունը։ Փորձողը անոր մոտենալով 40 օր է արդեն հասավ, սովի են ճիրանները արդեն նեղում են, դ 40 օր ոչ ուտի, ոչ խմի, ինչ կլինի, սա ինչ խորհուրդ ունի, որ քո բարիքները լրի վերջանալու արտենը, որ էլ ուշ չունես, նոր իրական փորձությունը տսկսվում ա, անոր մոտեցավ ու սավ, եթե դուն աստոն որդին ես, թե չէ ասում դու աստո որդի չես, երկ մտեցնում ա, լեցուն հոգուն մի անգամից չի ասա դու աստո որդի չես, կոցես ետիս գնան նզովված, բա ինչ եմ, բա որ դու աստո որդի ես, ուրա քո աստվածը, չէ, բա որ դու աստված ունես, իս փողը տնչապոքս է, բավո, չէ որ նյութապաշտ Սատանան, մեր նյութապաշտ մարմնի թուլկետերը գիտի, ինչն ենք սիրում, փող, փոր, փառք, դրանք զրկում ա, որ դու եթե տիրոջը հայո ես, այս սրանց համար կայո ես, եթե դու տրտնջա սրանց համար, որտեղ դրանք ամենահզոր քեզի գերած ուժերն են Սատանայի կողմից, եթե դու Աստոյի որդին ես, ասե որ այս քարերը հացլան։ Անիկա պատասխան տվավ ու սավ, գրված է, թե ոչ միայն հացով կապրի մարդ, հապա այն ամեն խոսքովը, որ Աստոյ բերանեն կելնի, ամեն մի խոսքով մարդը կարա մեռնի, Աստո ամեն մի խոսքով մարդն ապրում ա, սնվում ա, ծարավը հագենում ա, տկարա զորանում ա, հիվանդա բժշկվում ա,
Նա ամենամեն բանի մեջ եւ Սատանան ուզում է դախլի քեզնից։ Կապդ խզի, վերջ։ Ինչքան կուզես աղոթի։ Հասկանում եք, ասա ժողովուրդ։ Դրա համար մի զարմացեք, որ նա պայքարում է տանի խոսքն ու ձեր խաղաղությունը։ Խոսքը տարավ խաղաղությունը տանում է, գիրքը տարավ խաղաղությունը տանում է։ Որ օրը չեն կարդացել շատ ու չեն կաղոթել, կատաղած գժի պես են ման գալիս։ Այն միջահասակի հոգիները, չեմ ասում հասունները, հասունները դիմանում են, բայց արդարացում չեն, նրանք էլ պիտի չթողեն երկրորդ օրը կամ երրորդ օրը հասնի, ամեն լավ ծոմ շատ-շատ հինգոր հոգևոր նագրուսկից է։ Նրանք հավա եկեղեցիներում խոսքին առաջվում են, քոնման լեշերի հետևից չեն վազում, բայց իրենց անատական սերտողությունը եթե երկու-երեք օր էլ ծոմի մեջ մնան, չկարան պետք է հաջորդ օրը ագահավարի ուտեն, ամեն։ Հիմա ասո ժողովուրդ, ցածր ասում է այս այժը, եւ Սատանան նորեն առավ հանեց Զանիկա խիստ բարձր լերան վրա եւ ցուցուց աշխարի բոլոր թագավորություններն ու անոս փառքը։ Հլտե, ինչերով եմ ուզում ծոխեմ, քեզանից տանեմ խոսքը, եթե խելք ունենաս Սատանան Իսուսին առաջարկում, կտաս էդի, հետը թե ինչ ատվե ասում մինչև իմի, բայց էդ ողորմելի թշվարը չեր պատկերացնում, որ նա հոր մոտից ա եկե, նա գիտի դրա համար երկրի վրա ում աչքերը փագ ա, հոր եղածը չի տեսնում, նա չի կարում կուրքերը զոհաբերի, բայց երբ Պողոսի նման հոգուտ աչքերը բացվում ա, խնդում է Սատանի վրեն, ասում ես ոխ պան վրետ, իմ հետը էն ունի, որ ես քո տված ամենալավեր ընդիս տվերը չարժեն, ամեն։ Այս հոգով աչքաբաց մարդն ա կարում զոհաբերի երկրավոր ամեն բանը, որը ստանան դե ամեն ինչ, հաղթելու համար պետք է ազնվես, ապրելու համար պետք է մեռնես, ամեն բանը ստանալու համար երկրի վրա պետք է տաս ամեն բան, որ ասուցը ստանաս ամեն բան, ամեն։ Դե գնա, իսկ դու կաղնել ես մի հատ 100 դրամանոց կամ 1000 դրամանոց կամ 10,000-ի կամ 100,000-ի համար կռիվ ես տալիս ողբան վրետ, եթե աստված չես տվե, թե մորդ որովայն չի պեր այդ նեբելը, մադունայից սերվիզը, հա հես տվար նվեր տվինը տոնք, եթե նվեր տվին էլի աստված տվեց, հաստատ հետը չես բերե, կամ կուրքերդ, փողեն ես կուրքը դարձե շատ քուրերի, հավքե դիզե դիզե պայպայում են, չեն կպնում դրան, էն բանը որ պայպայում ես, դա կուրքը Ռաքել, հետ այդ գերեզման կտանես, այդ փողը օգտագործեք կիրոշ փարքի համար, մնաց կապականվի, ծաղսիր կշատանա, բայց տիրոշ փարքի համար, լավ իշեք, էն մարդը, որ կուտակում աստված մեկ օր վերցելու է, և տաս առաջին ողորմած սիրտ ունեցող մարդուն, հիմի քուրեր կան դիզում են, կուրքեր ենց օռնում, պահում, ում համար նեղին հաց առնելու համար, տեսակ որ նեղի ժամանակվա իր աստվազնա, բայց ինչի պետի դու նեղի լինես, եթե ուղիղ քայլես, իսկ որ նեղի էլ լինես, կողոցես հրեշտակ նաց կբերի, ես գաղափար իրա մոտ չի մտնում, որտև նա արդեն հույս ունի, կուրք, փող, կուտակած ոսկի, ամեն, դրա համար պետք է փշրվեն բոլոր կուրքերը, որ հավատքը հասնի կատարելության, վաճառվեն բոլոր կուրքերը, որ հավատքը կատարյալի, որ դեն ոչ մի ուսալի կետ չունենաս ապա միայն աստված, օրինացիս 32-ս, ինչ ասում ատեղ, Մովսեսը կարդում է ամբողջ օրենքը, դե պարամասեն մարգարեությունն էլ ա սրան վերաբերվում, բայց այդ կետը շատ ուշադիր եղեք, օրենքն ու մարգարեությունը ընթերցելուց հետո եկավ 32-ի 46-ից 47-ն եմ ընթերցում ու ինչ ասեց, ձեր ուշը դարձրեք այս ամեն խոսքերին, ամեն մեկ խոսքին, ինչը գրված է օրենքի, մարգարեության և ամբողջ աստվածաշնչի հին ու նոր կտակարանի մեջ, որը վերաբերվում է մարմնի հոգու սրբության օրենքին, ոչ թե հեֆտացիների քահանայական ծիսակատարական օրենքին, որ Իսուսը փոխեց, ամեն,
Հիսուսը մարմնի հոգու սրբության օրենքը չի փոխել, խստացրելա դեռ։ Նա փոխել ամենակահարոնյան քահանայության օրենքները, զոհը աղոթքի, լվացումը Աստծո խոսքի լվացման ամեն, արյունը Քրիստոսի արյան, ողջակեզը իր մարմնի ողջակիզման։ Եվ գրված է դրա մասին Եբրայեցիների թղթում, պարզ կարդացեք, ղևտացիների քահանայական օրենքն է փոխվել, ասում է այդ քահանայական օրենքը փոխելու հետ միասին պահելու ձևի օրենքն էլ պիտի փոխվեր, մեղքի մաման օրենքն էլ փոխվա ոգի և կյանք բերող շնորհքի օրենքով, որ շնորհքի բերած զորությունով դու սուրբ կյանք ապրես, որ այդ սուրբ կյանք ապրելը հասկանաս ոչ թե քո շնորհիվ, նվեր ես ստացել, բայց քայլում ես սրբության մեջ, ոչ թե քո ջանքերով, ապա Տիրոջ ջանքերով, այլ ոչ թե դու ես քայլում, ապա Քրիստոս է քայլում, դու պետք է ունենաս հետի, որովհետև առանց դրա չես հետա երկինք։ Ինչ ուզում ես ասա, բայց պիտի հասկնաս, որ քո շնորհիվ չէ, թե քո շնորհիվ լինի, 30 տարի կտարապես չես ասի դրան։ Ամեն։ Ուրեմն ձեր ուշը դարձրեք այս ամեն մի ամեն խոսքերին, որոնք այսօր ձեզ համար վկայություն բերի, որ նրանք ձեր տղեր անցը պատվիրեք, պատկերացնում ես գիշեր ցերեք խոսեք, որ նրանք այս օրենքի ամեն խոսքերը պահեն և կատարեն, որովհետև այս ձեզ համար դատարկ բան չէ, ձեր կյանքն է, կյանք, կյանքն ամենաթանգն է, չէ։ Ղուկաս 14-ում աշակերտության գնի մասին որ խոսում է, վերջում է քո կյանքի մասին խոսում, դու ամեն ինչը կտաս, վերջում քո անձը, հասկացար։ Ուրեմն ես բոր իդի մարմնավոր անձը տես ամենավերջում տալու, բա հոգևոր Քրիստոսի կյանքը չկա երկրի վրա որևէ բան, որ դրան պետք է հավասարվի, դու պետք է մեռնես կյանքը ապրի, ամեն, չէ պետք է խաչեն, բայց դու թե պետք է մեռնես մարմնով, բայց հարություն կառնես հոգիով, եւ հոգիդ կսավառնի Քրիստոսի թագավորության մեջ գիշեր ցերեկ հարավորելով քո կյանքի առաջնորդ Հիսուսին, ամեն։ Հիմա սիրելի քուրեր եղբայրներ, հլը կա անկեղծ ասեք, Քրիստոսի խոսքը ձեր համար ինչ է, շատերի համար տրապ կա, շատերի համար զբաղվելու միջոց, մի քիչ կարդամ, որ ովին ցույց տամ, էլի կարդացել եմ, շատերի համար նարկոզի դեղ, ռեկալեմ ու խռամ կիրքերի կլխիս, հլը անկեղծ խնդում է, քննեկը, երբ պետք է դու կարտնանաք, արտնացիր այդ քննած հարբած խոսքը քո համար ինչ է, կյանք, այն սիրահարները, որ մտածում են իրաս կողակիցներ, իրաս կյանքն է, չէ, իր այսպես կուզեն գրկած իրար մանգան, ամեն վարյան, չէ, դա է երկրավոր սիրահար կյանքը, բեն կյանքը, որ քեզ համար մեր է ու քե կյանքը տվել, ու քեզ ավիտենական դժոխքից ազատ է, քո համար ինչ է, հիմի բացատրեմ ոնց կարա լինի կյանքդ, գիրքը լար պետք է կարդաս, աղոտ կանես, հիմի հնարավորությունը կա, քարո սերտողություն դրված է ինտերնետում, հեռախոսդ էլ վեշնի ձեռդ, այ այս պխտության աղբյուրը մենակդ ումար օգտագործեք, չշպրտեք զիբիլի աշիկը, մի հատ կնոպ եկով հեռախոս վերցեք, երիկա զանգեն ձեզի, եթե դա ասո պարքին չի ծառայում նորություն սայտ, ադնակլաստիկ Facebook, դու գերի եք դևի, այո ներեկնիք նորդեն այդ հեռախոսի միջոցով ձեր ճակատինա, դրե կառավարում ա ձեզի, ասենք եթե մեկը սուրբ օքին ունի, բայց սուրբ օքուս չի կառավարվում, այդ կնիքը անվավերա, չէ, իսկ եթե մեկը ների կնիքը չունի, բայց մի գործիքով վեշնի ներին ա ծառայում, չելամ որ դա կնիքա, հը, կնիքի նպատակն է, որ քեզ կառավարի, քեզ հսկի, հիմի դու սուրբ օգու կնիք նարել ես, մարել ես, կնիքը մնացել է, գործերը չկա, չէ, բայց որ կնիքը չլներ, գործերը հլներ, չէ, ինքնաս ես մարդը կնքված է, կամ ասում ես մկրտված չեմ, բայց մկրտության գործերն անում ես, ասում ենք աղբեր, դու մկրտված ես, հերեսդ փայլում է, բժշկությունները կատարվում ա, մարկը չէ, ասում ես, ես մկրտված չեմ, լավ մկրտված չես, բայց մկրտության գործերը քայլում ա սուրբ օգին քեզ կառավարում ա, այդպես էլ ես դևի աղբյուր եղած կոմպյուտերներն ու եռախոսներն են,
Տեսեք, կոմպյուտերը բացվում է իմ սեղանին մենակ քարոզ սերտողություն լսելու կամ քարոզելու համար, ամեն։ Այդ կոմպը, նոթբուքը, էլ չի բացվում։ Նույնը հեռախոսը այդպես պիտի լինի, կամ քարոզես, կամ տեղեկատվություն աղորդես, կամ էլ քարոզ լսաս, բաղնիկ մտնում եմ դրվածա հայելու մոտ, լսում եմ քարոզը, սերտում եմ քիչքը, հլնում եմ, գնում եմ հաց ուտելու, դնում եմ կողքից, այնքան եմ օրը տանեցիկ հոգնել են, ասում են քարոզի գաղցենը տենք լսում, ըտեցենը տենք լսում, ամեն, ոչինչ թո հոգնեն, կարևորի ներսինը չհոգնի, ամեն, ներսինը սնվի, եւ մարմինը չորնա ու մոխիր դառնա, պարզա, իսկ մարմինը սնվում է, կրքոտ կլիբներ տեսնելուց, նորություններ տենալուց, որ գրամոլությունից, լկտի բաներ անելուց, այլասերված բաներ անելուց, ժամանակները փճացնելուց ու մարմնին նվիրելուց, որ դուք դառնաք ինքնահաճո, ձեր անձը ինչ ուզում է, ատիկա եք ուզում անեք, այ անձը ատես սնվում է, փարթամանում է եւ հաղթում է հոգեղեն անձին, ու հոգեղեն անձը մոխիրա դառնում, հեռանում է, ու դու դառնում ես եսի գերիստրուկ դժողքի բաժին գեհենի զավակ։ Վայ ձեզ դպիրներու փարիսեցիներ, որ մեկ նորա հավատ եք գտնում ծովուց համակ, ասում եմ անգալով, բերում եք փոխանակասը որդի սարքեք, ձեզանից կրկնակի անգամ գեհենի զավակ եք սարքում։ Դե գնացեք քննեք, հեսորեն էլ զարգացե, կարաս մեքենայի մեջ լսես, տունը նստած լսես, բաղնիքում լսես, ամեն տեղ լսես, նաուշիները դնում ես պիշիխո դասնելուց, զբոստելուց լսում ես, շատերը զոմբի դառած լպտիություն են լսում, բա դու ինչի զոմբի չես դառնում Իսուսին, ինչու չես փարվում Իսուսին, ինչպես նա իր սատանային ա փարված, դե գա ժամանակ, որ կասա Ռեխաբի որդիները, կասա իրանց հորը, ավելի էին հնազանդ, իրանց հայրը սատանին էր, լկտիությունը մարշրուտքում լսում էր, դասարանում լսում էր, ուսանողության մեջ լսում էր, նա մեկուսացած էր, ասում էր, սա զոմբի է դառը հեռախոսի, բայց դևի էր գերի դառը, բա մենք ինչի գերի չենք դառնում Սուրբ Հոգուն, որ գիշեր, ցերեկ, քնած, թե արթուն Հիսուսը լինի մեր ուղեղով, մեր լեզվին, մեր ականջների մեջ, մեր աչքերի մեջ, ունենանք նրա ականջները, նրա աչքերը, նրա բերանը, նայենք նրա պես, խոսենք նրա պես, լսենք նրա պես, գործենք նրա պես, այս սուրբերը պիտի արժանանան ապշտակությանը, դե գնա մտածի, քույրս ու եղբայրս, դու արժանի ես ապշտակության, դու արժանի ես իրեն հաղորդության, որ քեզ արկել ես սուտ հաղորդության անդամ, ուտում ու դիվահարվում ես, ուրա քո հինը հանած կյանքդ ու նորը հագածը, ուրա ցույց տու ավատամ, թո ես ասեմ դու մկրտված չես, բայց դու գործերը ցույց տու, Հիսուսն ասում էր, եթե ինչ չեք ավատում, գորե գործերն ավատացեք, տենում եք չէ վերջը, բա ոչ անունը տա տեղին, ոչ էլ գործերը, ինչի՞ն ավատամ, ուրեմն հասկացաք, որ Մովսեսն էլ նույն բանն ասել, ինչ ասել է Հիսուսը, Հիսուսն էլ նույն բանն ասել, ինչ ասել են Պողոսը, Պետրոսը, մեկը մեկին խոսքը հաստատել են, այս խոսքերը ձեր կյանքն է, ճշմարտությունը, Աստծո խոսքը, ծախու առու ոչ մի բանով մի փոխի, հելեր անձի, որ Աստծո փառքը ստով են պատմել, և հոգին արդեն հանդիմանում է, ճոխեցրած եմ պատմե, դա մժգուկ ասեր էտ էլ մախրի, եթե դարձի գա, էտ ճոխությունով, դե մարդկային ճոխություն եմ, չէ մծր է, էլի անձը սա թաղեմ սրան, որ որոշ տոկոսը տե բաժին ունենա, դրա համար էտ հոգին դարձի չի եկե, ոնց կատարվել հրաշքը, հենց էդպես էլ պատմեք, ամեն, որ չլնի թե անձ ասա, մի բան ես խառնորդում եմ, դե ներդրում եմ ունեցե, սուրտը սա դարձի պերե աննային, ամեն, կասի ժողովուրդ, ձեր անձը ուրիշ նպատակով չի խառնվում, եթե ոչ գլուխ գովալու է փառավորվելու, եթե դու խառնվես, քեզի բանի տեղ չդնեն, հաջորդուն էլ չես խառնվի, գնաս աշխատես, քրտնես, ահագին օգնես, բայց ասում են, բան չես արե դու,
Հաջորդ օրը չես անի, ճիշտ է, բերեք անկեղծենք, բայց որ մենք անենք ու մեզ մեծարեն, գովերգեն, ծափահարեն, վաղը կրկնակին ենք անելը, որտեղ մեր նպատակն է, ոչ թե Քրիստոսը, հապա մենք փառավորվենք։ Իսկ Քրիստոսն ասում է, մի խախտում արա, նզով պեղրետ, ոնց գրել եմ, այդպես խոսի, ձեր բերանից ելած ամեն մի խոսքի համար, դատաստանի օրը հաշիվ եք տալու, Սուրբ գրային է թե չէ, դեպքը ճոխացրած ես պատմե, սուտ ես ասե, թե իրական ես պատմե, ինչևից է հարցում, հաղքատներին խափում ես, որ չիմանան դու շատ կարողություն ունես, կարողությունը քոնը չի, ես կհայտնեմ աղքատին կոգնես, չեմ հայտի, չես օգնի, ամեն, քոննա ունես վասկը, չէ, հարստությունը չէ, մեքենան չէ, կասեմ կքշես այդ քնոջը մար, չեմ ասի կնստես գիրկը կարդաս, ամեն, որ թողերես ընձի սովաշ չես կերակրում, դրա մասին չես խղճարվում, որ իմ քնոջը մերժիր, խղճարվում ես, բանձի ամեն օր ոնց ես մերժում, սոված կիսամեր թողում ու գնում, Հեսու առաջի գլուխ 5-9 տեսեք ինչ ասում, ախար մի տեղ չի ասում, ասավ երբ թագավորները նստեն իրենց գահին, ես օրենքի գիրքը գրեն ու գիշեր ցերեկ կարդան, որ սովորեն ես տեր ասուց վախնալ և չհպարտանան, ամեն, սա իրաց կյանքը պտի լինի գիշեր ցերեկ սրանով սմրել, ոչ մեկ մարդ չկարողանա քո կյանքի բոլոր օրերում դեմ կանգնել, Հեսուին ասում, ինչպես որ Մովսեսի հետ էի, նույն կյանքը քո մեջ է, խոսքը մտեր է քո մեջ, քեզի հետ ալ կլինեմ, քեզ չեմ թողնի և քեզ անտես չեմ անի, զորացիր ու քաջ եղիր, որովհետև այս ժողովրդին դու պիտի ժառանգեցնես այն երկիրը, որի համար սրանց հայրերին երդում արի սրաց տալու համար, միայն թե զորացիր և քաջ եղիր, որ պահես և անես այն ամեն օրենքի պես, որ իմ ծարա Մովսեսը քեզ պատվիրելա, կետ առ կետ ոչ մի նշանագիր չփոխեք, ամեն, նրանից չխոտորվես աջ կամ ձախ, հիսի որ ուղիղ մեկ միլի էլ չթեքվես, ոնց գրված է դու էտեն ծարա, դու մեջ կա ապահովությունը, դու մեջ կա զորությունը, դու մեջ կա սրբություն ու փրկություն, շեղվար կապ չունի, մի տոկոս ես շեղվե, շեղված ես համարվում, համար դվարի տսկա գերանները թողերենք, ինչը մժուղները չենք թողում, աստված ոնց ուզում է այդպես հագի, ոնց ուզում է այդպես խոսի, ոնց ուզում է այդպես նա, ինչ ուզում է այդ լսի, նայա քո տերը և դու իրեն հարսնացուն, ամեն, դու ով ես, որ քու կամքը դնես, դու ով ես, որ հրամայես, ծորան տիրոջ հրաման է տալում, գիտես ես չեմ ընդունում դրա խոսքերը, այ ես քո հպարտ եսը խորեմըլը, դրա խոսելը չեմ ընդունում այդ խոսքը, ես գտնում եմ, որ պետ չի էտի պահեմ, նզովի ես են ծովիվը, Գաղատացիս առաջինում է գրված, նզովյալ նինի անգամ ասավ Պողոսը, մենք, որ կգանք ասկե ուրիշ ավետարան կխարոզենք, վերջ, ազատ կարակ ասեք դու նզովյալ եք, խոսքը խարդախող ովիվներ, և Տիտոսի 1:13-14 էլ գրված է, որ ձեր նման վարսկան ովիվների, խրատներ, խորուրդներ, չլսենք ստեսություն, մեր ապաժները փագա խարդախ քարոզների, ամեն, ստեսություն, փրկությունն էլ քանակով չի, փրկությունը որակով է, և ես ուն ասավ ես չգիրեմ դու կումը կպաշտեք, բայց ես և իմ տունը Եհովային պիտի պաշտենք սրբությամբ և անարատությամբ, ամեն, այս օրենքի գիրքը քո բերանից չէ հեռանա, այլ գիշեր ու ցերեկ նրա վրա մտածես, կորթաս, մնացած ժամանակ էլ մտածես, որ պահես ու կատարես բոլոր նրա մեջի գրվածի պես, բից առ բից, որովհետև այն ժամանակ ճանապարհը հաջողակ կանես, և այն ժամանակ խելամուտ կլինես, ահա քեզ պատվիրում եմ զորացիր և քաջ եղիր, մի վախենար և մի զարուրիր, որովհետև քո Տեր Աստվածը քեզի հետ է,
ամենուր որ գնաս, եթե դու Աստծո խոսքի հետ ես, ամեն։ Իսկ եթե դու Աստծո խոսքը մերժել ես, զանց ես արել, կախարդու կրապաշտ ես դարել, հենց Հովանու ավետարանում Իսուս ասում է, ես չէ որ ձեզ կդատեմ, այս խոսքը որ ասել եմ դու ոտքի տակ եք տվե անարգել եք, այս խոսքն արդեն ձեզ դատել ա վերջին օրը, հիմիկվանից եք դատված։ Դրա համար վիրի որ ասում եմ քուրեր եղբայրներ դժոխք եք գնում, ձեզի չեմ դատում, ասում եմ դատապարտյալ քուրեր, աղաչում եմ, եկեք, շանս կա չդատվելու, եկեք, ուղղվեք, որտեղ առաս խաղաղության ու սրբության դժոխք եք գնալու։ Դատում ես եղբայր, խիստ ա խոսքդ, լավ խիստ եմ օրդորում, բայց քեզ սիրելով եմ օրդորում, հայտնի հանդիմանում եմ, որ դժոխ չգնաս, դատում ես չեմ ընդունում, հեչ էլ ընդունես ուրեմն, դատաստանի օրը չես ասի ասող չել է, որտեղ դու ինքան ես ասիր ես, քո հաճույքդ ու կրքերդ ինքան ես սիրում, որ դու ընկել ես իմ խոսելու տոնայնության ետևից, լավ, խրզոտա ձենս, բարձրա, մի գուցե ցավից եմ բղավում, բայց մի հատ լսի ինչ եմ ասում, ասում եմ, ըտե ժայրկո, հիշնում ես անդունդը, խնդրում եմ քուրս յետարի, չէ, դու կոպիտ ես ասում, չեմ գալիս, գնում եմ, ուրեմն քո նպատակը ըտե եղած բաները սիրելն ա, բայց դու պիտի իրականից հանդիմանողի վրա կեղտեր մանգաս, Իսուսի հանդիմանության վրա էլ ինչ է կեղտեր մոն գալիս, խիստ ատոր խոսքերը, մենք գայթակղվանք դրանից, ասավ թողեք թող գնան, կարևորը դատաստանի օրը չեն ասի, որ ասող չի եղե, ամեն, տիրոջ խոսքից գայթակղություն չկա, տիրոջ խոսքը սիրող, տիրոջ խոսքով սնվող, տիրոջ խոսքը ուտող ու սերտող գաղնուկի համար, կոպիտ ասես, խիստ ասես, փափուկ թե փակշական, մեկ ամենա ասելու, նախ լավ գլդի, որը սկզբից շատ հեզ ասես, հանդիման է, սաստ է, խիստ հանդիման է, ես իրավունք ունեմ չլսողներին խիստ հանդիման եմ, կտրեմ էլ դուս անեմ, բայց դու իրավունք չունես քեզի հանդիմանողին առամարես, դժոխ չես եթում, հպարտ։ Հիմա տեսեք, առաջի Պետրոսը բոլորս գիտենք, քարոզում ենք, որ նորածին մանուկների պես այս ճշմարտությունը բանական ու անխարդախ կաթին պիտի փափագենք և նրանով մեծանանք մինչև փրկության վերջին օրը։ Նորածին մանուկը երբ ուտում կեր, տարբեր ժամերի, միշտ, շատ ասնում ա, չէ, դու կտենց եք անում, փնտրում եք իդի, գանձի նման ձեր մոտ պահում եք, սնվում եք, գիշերու ցերեք։ Տեսեք Միքայելի կերակուրը մեկիշ պակասելա, տագնու վրա են եղե, քիչ ա ուտում, բի Միքայելի մամա պապա կամ Միքայելի բարեկամներ, մենք բնչես ենց ուշադիր չենք, հա, ամսով չուտենք դե գիտաս, Իսուսը գիտի մեր վիճակը, Իսուսը ոչ մի բանն էլ իր կերակուրի հետ չի փոխում, ողպամ մեր վրեն, որ ամեն ծնոտի անգամ կրոնավոր գործի համար ենք թողում կարդալը, լացի բանա, ինչ ես քեդրը, Իսուսը գիտի, այո, Իսուսը շատ լավ գիտի, որ դու որ կրամոլ փառ ասեր, փառքի տմար, խինգոր հույր կընդունես, պաս կթողես, բայց չես գիրք կարդա, մի ընդունա հույրիդ ուրեմն, այն հույրին լավ դեր կանի, որ արդեն ընդունել ես Հիսուսին ընդունելով, գոմ սրտիդ մաքրողին լավ կերտու, ամեն։ Ուրեմն մեկ դի ձգելով, ամեն չարություն, տեսեք, ուշադիր եղեք, երբ դու իսկական գիրք կարդացող կլինես, ուրեմն գիրքը սկզբից կարդում եք լվացվելու համար, երկրորդը սնվելու, աճելու, զորանալու համար, երրորդը գործելու համար, բայց սկզբից լվացվել, ուրեմն մեկ դի ձգելով ամեն չարություն, ամեն խաբեություն, ամեն կեղծավորություն և նախանձ ու ամեն չարախոսություն, իսկ որ գիրքը չկարդամ, այսքան բան կիմանամ, կտեսնեմ, չէ, ուրեմն սկզբից կույր աչքերդ բացում ա, մեղքերտ ա ցույց տալիս,
Դե ասում են լվացվի հիմի, անլվա։ Երկրորդը, նորացին մանուկների պես բանական ու անխարդախ կաթին փափագինք, որպեսի անով մեծանանք մինչև փրկություն, փրկության վերջին օրը ամեն։ Ուրեմն, իրեք բանի համար են գիրկ ընթերցում, իրեք բանի համար ես ճշմարտության մեջ պտի մենք հարատևենք, առաջինը լվացվելու, ամեն օր լվացվում ենք դուք մարմնավորապես, այո, եթե չլվացվեք, կասեն այ փնթի գնաց, երծից ինչ հոտ ասես գալիս ա, բայց մեր նման փնթիների վրից ինչ հոտ փչում ա, գարշա հոտ, աչքերը չար, մրթները կնճռոտած, սերը կորած, խաղաղությունը ոտքի տակ, անլվա հավատացյալի նման, չենք էլ էթում մատ լվացվելու։ Եվ այդ բոլորը եկել ա, ամեն օր քո չլվացվելուց, է լավ։ Ուրեմն սկզբից պիտի լվացվենք, որ մեղքը, նարեկացին ասում ա, մեղքը մակարդվե մնացել ա ձեր հոգու պատերին, մեր մարմինը մեղսը մակարդա, տկարամիտ, մեղքը սիրող, մեղքը պիտի կակղի Աստծո խոսքի ջրով, փափուգնա, քերենք թափենք, նորից լվանք, քերենք թափենք, այնքան ողողենք, մինչև մեր միջից դուրս եկող ջուրը պարզ ու մաքուր դառնա, ամեն։ Դրանից հետո դրանով պիտի սնվենք մեծանալու համար, մեծանալուց հետո էլ պիտի սնվենք գործելու, զորավոր գործեր գործելու համար։ Ուրեմն հավատքի ետես մի շրջան չկա, որ այս ճշմարտությունը ծախու չառնենք մեր համար, ինչպես հացն ես ամեն օր ծախու առնում, մոտդ պահում և չես թողում մի գրամը փճանա, ամեն։ Եթե չորանա թրջում, ճաշի մեջ է գլցնում ուտում, ափսոս ա, առել ենք, բայց դուք ասո խոսքը չեք առե, լավ դուք չեք առե, մեկ ուրիշն ա առե, իր արյան գնով ձեզի նվեր տվե, կարելի ա ամպույթ վարվել, Դավիթին արյան գնով ջուր բերեցին, հիշեք էտի աննպատակ չի, կյանքները տրեցին թշնամու պատնեշը, հաղթարեցին գնացին Բեթլեհեմի ջրից, ջրորի ջրից ջուր բերեցին, բերին տվին Դավիթին, ասավ ես չեմ կարա ձեր կյանքի գնով, արյան գնով բերա ջուրը խմեմ, թափեց տիրոջ համար։ Հիմա ժողովուրդ տերն ա վճար է, արյան գնով, ոնց եք դու փոխում, ոնց ա ձեր հովիվը համոզում ու ծուր քարոս տալում, եթե դու նստած լսում եք, ոնց եք տեսնում մանուկներին իմալ են թույն սրսկում, են խայթող օձը եկեղեցու մեջ, որ քարոզի չէ թույնելով բոլոր մանուկներին սպանում ա ու դուք ծիծաղում եք, դո ելեք ճակատներին տվեք, ելեք Երեմիաներ դարեք ու համդիմանեք, թո բրնեն ձեզ խաչեն, որ Դադաստանի հորը չասեն ասող չի ելե։ Հիմա սիրելի քույրեր եղբայրներ, այսօր իրականից ամենակարևոր բանը խոսքին փարվելն ա, կինդ էլ թոյեռանա քեզանից, կգայտես բաներ, որ կարողա, ինչպես Գրիգոր Լուսավորիչի կիններ իր ծերության շեմում բաժանվելա, որպես քույր ա ապրե, չգիտեմ ինչ ձևա ելե, բայց բաժան ա ապրե, որովհետև կինն էլ կխանգարի, կգա ժամանակ, եթե խորը հոգևոր չդառնա, որդին հետ էլ կխանգարեն, ուրեմն ինչ եմ ասում, կնոջ հետ էլ չփոխես, որդիների հետ էլ չփոխես, դիրքի, քարոշչական պարգևների, պաշտոնների, հովվական պաշտոնների, փորի, փողի ու փառքի, դստրանք լավ թոթոլ կաշարտներ են Սատանայի կողմից, անգամ քո կյանքը տուր Պողոսի նման կամ Պետրոսի պես գլխի վայր խաչվի, բայց արդարությունը թող հաղթանակի, ճշմարտությունը ծախու առ ու ոչ մի բանի հետ մի փոխի, ամեն։ Աղոթենք, որ ես քարոզը արթնացնի մեր քույր եղբայրներին, որ ոչ թե թանգանոց բաների համար են փոխե, ամեն սնոտի զիբիլի համար խոսքը տրված ա, ամեն մարմնի կրքերի, հաճույքների, նպատակների, ուսանողության, կրթության, աշխատանքի, որպիսի աշխատա պտի շեֆի հետ լավ հարաբերություն ունենա, վերջ, որպիսի գումարը ստանա պտի մի հատ պորնկություն անա, պտի տա, ինչ անեմ, կացել եմ, վեց ամիս աշխատել եմ,
Ու չեն էլ ամաչում ես քարոզները դնում են ինտերնետ, գոնե հեթանոստերը չլսեն։ Լավ, ինչ եղել է, կարելի է դի դնել համացանց, որ հեթանոստերը լսեն, իմանան, որ շնացողների հավաքածու այդ եկեղեցին։ Դրա համար, սիրելի ասո ժողովուրդ, ոչ մի բանի հետ մի փոխեք ասո խոսքը, նա թանգա, նա Քրիստոսի արյան գիննա, խաչի տառապանքի ճանապարով փոխանցելա մեզի, աղոթենք, ով ասո խոստն ապահում, ով ասո խոստի համար մեռնում է, գնահատում է Քրիստոսի տառապանքը, եւ ասում է, ես անարժան եմ, որ չմեռնեմ, իրա խոսքը ճշմարիտ է քարոզելու մեջ, ամեն, թո ինձի խաչեն, Հիսուսիս խաչել են, թո ինձ ատեն իմ հրեա եղբայրները, Պողոսին էլ են ատե, բայց կարևորը մենք ձգտենք, ոչ թե մարդը հաճո, հապա Քրիստոս է հաճո ավետարան քարոզել, ամեն, Պողոս ասավ, եթե ես տակավին մարդկաս նաճելի լայի, ալ Քրիստոսի ծառան չէի լայի, ուրեմն մարդը հաճո քարոզիչները Քրիստոսին չեն ծառայում, աղոթում ենք, Սկանչելի ու պաշտելի Տեր, ամենակարող հայրավիտենության, պատիվ մեծություն, օրդնություն, փառաբանություն քեզով, Տերերի Տեր, թագավորների թագավոր, հիմա խնդրում եմ քեզանից Հիսուս ջան, այցելե տիեզերքի արարիչս, այցելե համացանցով մեզ բոլոր լսող քուդ եղբայրներին, բոլոր այն հովիվներին ու քարոզիչներին, որոնք ճշմարիտ քարոզները լսելով ճշմարտությունը վաճառում են քարոզչական պաշտոնի, հովվական դիրքի կամ փորի փողի փարքի հետ, Տեր արթնացնում էր քույրերին եղբայրներին, որ հասկանան, եթե իրենք վաճառում են, միևնույն է Քրիստոսը չի վաճառվելու, Սքանչելի Տեր արթնացրու նրանց, եւ թող սթափեն այս պատգամը, որ Սուրբ Օգուստ բխած փոխանցեցին ժողովրդին, թող իրենց կենթանացնի եւ իրենց շավիրները շտկեսնի, Փառքեզի Սքանչելի Հիսուս, շնորհակալ ենք քեզանից այս պաշտամունքի համար, փառավորում ու մեծարում ենք անունդ Սուրբ, մեծը զոր Տեր, որդուդ Հիսուսի անունովը, ամեն։